Աննազատինյանն ապագա մանկավարժ ապրում է Ալավերդիում, Աննան 4-րդ կուրսի ուսանողուհի է, բացի դասերն ակտիվորեն մասնակցում է հասարակական տարբեր միջոցառումների, ասում է փորձում է ամեն կերպ օգտակար լինել իր քաղաքին։ Նա այն ուսանողներից մեկն է, ով հիացմունքով է ընդունել Լորին Սմարթ Մարս դառնալու մասին լուրը։ Այդ նախաձեռնության ուղղված նաև Վանաձորի տեխնոլոգիական կենտրոն ճանաչողական այցը։ Առաջին անգամ եմ լսում այս կենտրոնի մասին, ու երբ ասեցին, որ պետք է այցելենք այստեղ, մեծ ուրախությամբ եմ ուզում այցելել, որտեղ նախ գաղափար կազմել, թե ինչի համար է ստեղծել կենտրոնը, եւ արդյոք ես կարող եմ ինչ-որ օգուտ ստանալ դրանից, կամ միտք, ցանկություն, որ կարողանամ օրինակ այստեղ սովորել։ Եվ երբ ասենք այցելեցին այս կենտրոնը ու ինչ-որ չափով գաղափար կազմեցի, ինձ դուր եկավ նաև այն գաղափարը, որ ինքը անվերջ բնույթ ունի, սովորում եմ, ուզել եմ սովորելուց հետո, եթե դեռ նույն միտքը մնալիս լինի, դիմում սովորեմ։ Ճանաչողական այցելության Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում հյուրընկալվեցին Ալավերդու Միացյալ Ուսխորհրդի եւ նոր Ալավերդի հասարակական կազմակերպության անդամները։ Նրանց ուղեկցում էր Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի պայմաններին տեղեկատվական տեխնոլոգիաներով հագեցած լսարաններին ու աշխատասենյակների ընդհանուր կառուցվածքին տեղում ծանոթացային երիտասարդները։ Իսկ արդեն դահլիճում մարզի ղեկավարը խոսեց Լորիում այս ոլորտի հեռանկարներից, Արթուր Ալբանդյանն անդրադարձավ Լորին Սմարթ Մարս հայտարարելու գաղափարին, նշելով, որ հիմնավորված հաշվարկներով մինչև 2025 թվականը Հանրապետությունը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի 40,000 մասնագետի կարիք է ունենալու։ Մարզպետը հայտնեց համոզվածություն, որ ոլորտում իրենց արժանի տեղն են ունենալու նաև մեր մարզի լավագույն ներկայացուցիչները։ Մարզպետն Ալբանդյանը նշեց նաև, որ աջակցելու և սատարելու այս գործում շահագրգիր յուրաքանչյուր երիտասարդի։ Տեխնոլոգիական կենտրոնը ծառայելու է ամբողջ մարզին, դրա համար մենք փորձում ենք Վանաձորի սահմաններից դուրս գալ և տարածքներից նույնպես մեր երիտասարդներին հրավիրել, ծանոթացնել տեխնոպարկի հնարավորությունների հետ, և այն կարևոր գործի սկիզբն է, որ մենք միասին դրել ենք մարզը դարձնել Smart Mars, մարզը դարձնել տեխնոլոգիական կենտրոնի Smart գաղափարի մասնագետների դարբնոց, և ես վստահ եմ ու համոզված, որ այս երիտասարդների մեջ նույնպես կլինեն մարդիկ, ովքեր կդառնան լիարժեք մասնագետներ և իրենց հետագա աշխատանքի խնդիրը կլուծեն։ Որստեղ կարամ լիքը գիտելիքներ սովորեմ, որը տարիների ընթացքում կարա ինձ լիքը բանտա։ Այս ամեն ինչ տեսնելով իհարկե հետաքրքրվում եմ ու հուսով եմ, որ ավելի կմտածեմ ինչ-որ բաներ, որ առաջ գնանք մենք էլ։ Մարզի ղեկավարը մարզպետի խորհրդական ու կենտրոնի բիզնես ծրագրերի համակարգողը պատասխանեցին նաև երիտասարդների հարցերին։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։